Բարի երեկո սիրելի ֆուտբոլասերներ, խաղային վերջին օրն է մեզ մոտ մեկնարկում եւ այսօր երկու հանդիպում ենք միասին դիտելու, մեկ հանդիպում Չեմպիոնների լիգայից, մեկ հանդիպում էլ Եվրոպա լիգայից։ Հիմա տեսնում ենք Չեմպիոնների լիգայից երկու թիմեր մրցելու են միմյանց հետ։ Վիլյարեալն ընդդեմ Բենֆիկայի, մրցավարն էլ սուրում եմ, արի մեկնարկը գա, բարի բոլորիս մաղթում և հիմա անցնեմ թիմերի կազմերը ներկայացնելու այսօրվա նոմինալ դաշտի տերը համարվում է Վիլյարեալը, սկսեմ Վիլյարեալից Վիլյարեալի պորտերոն, այսինքն դարպասապահ այսօրվա Համար 15 Հարություն Մելքոնյանն է, համար 2 Հակոբ Համբարձումյան, համար 4 Արեֆ Ասատպուր, համար 5 Լևոն Ստեփանյան, համար 8 Վլադիմիր Ուլուխանյան, համար 9 Կարո Մանուկյան, համար 10 թիմի ավագ Գագիկ Սարդարյան, համար 11 Գևորգ Հովհաննիսյան, համար 18 Ռոման Հովհաննիսյան, համար 22 Հարություն Զատիկյան, համար 77 Վիգեն Բեգոյան և համար 80 երկրորդ դարպասապահ Մարտեզա Գադիպուր։ Բենֆիկա Ինչպես միշտ դարպասում է Բենֆիկայի համար 12 Սուրեն Սարգսյանը, համար 3 Լյուքսեմ Սահակյան, համար 5 Արամ Եգանյան, համար 6 Սեմյոն Պետրոսյան, համար 8 Դավիթ Յավերյան, համար 9 Ռազմիկ Եգանյան, համար 26 Արամ Հայրապետյան, համար 57 Հարություն Մկրտչյան, համար 77 Ռազալյան, համար 80 Ֆիլիպ Հարյան և համար 89 Վլադ Մարտիրոսյան։ Միավակը Սուրեն Սարգսյանն է, Բենֆիկայի նշեմ իսկ խաղի մրցավարն է Գարիկ Բեգյանը Այսքանը պաշտոնական մասով տեսնում ենք Վիլյարեալն է գնդակով Մաքսելեգրոյի Սարդարյան Տեսնում ենք առաջին անկյունային այս խաղում, Վիլյարեալն է վաստակել, Սարդարյանն է մատուցում, վտանգավոր էր, Վիգեն Բեգոյանը հարվածեց, շեղ է նրա հարվածը, առաջին հարվածն էլ կա այս խաղի, Լիգայի գործող չեմպիոնը և այս մրցաշարի, այս տարվա մրցաշարի միանձնյա առաջատարը մրցում է դիվիզիոնի առաջատարի հետ Երկու թիմերն էլ շատ լավ են մեկնարկել այս տարվա մրցաշրջանը Երկու թիմերն էլ իրենց լիգաներում առաջին հորիզոնականով շարժվում են առաջ, հիմա նրանք հայտնվել են Չեմպիոնների լիգայի երկրորդ խմբում և տեսնենք Այս թիմերից ով ավելի հաջող կանցկացնի Չեմպիոնների լիգայի խմբային փուլը այլ Բենֆիկան է իր առաջին անկյունայինը վաստակել այս խաղի Մխիթարյան, Սացույց փոխանցում Արեյան, բարձր է հարվածում Վիլիկ Արեյանը Մեկական հարված երկու թիմերի կատարմամբ Երկուսն էլ շեղ Մանուկյանն էր այլ հարվածում Եգանյանը փակեց այս հարվածի ճանապարհը
Մանուկյան պայծ գնդակը, Մանուկյան, պտտվեց ընկավ Մանուկյանը, ոչինչ չկա կարծես թե, այո, խաղի մրցավարը ոչինչ չի նշանակում, միայն անկյուն այն է վաստակում այս իրավիճակից հետո Վիլյարեալը, Զարդարյան կրկին փափուկ փոխանցում Լևոն Ստեփանյանն է իմ այլ վտանգավոր հարված կատարում, այս անգամ էլ փրկվեց Բենֆիկան, ստում ենք երկրորդ անկյունայինը, Վիլյարեալի արդեն այս խաղում, երկուսն էլ շատ վտանգավոր էին, Դարյանն է իմ այլ սխալվում, Հովանիսյան բարձր է հարվածում Ռոման Հովանիսյանը, ստում ենք այս պային, թիմերն էլ հարվածներ են կատարում, բայց ուք հարված թիմերի կողմից էլ չկա, լավ փոխանցում Յավերյանի կողմից, անցել է գրոյի իմ այլ Բենֆիկան, Յավերյան, ստացավ գնդակը հարվածեց, փակեցին հարվածի ճանապարհը, շարունակվում է Բենֆիկայի գրող Ղազարյան եւ առաջին դիպուկ հարվածը կա Մելքոնյանն է փրկում իր թիմին, շատ արագ ուղարկում է առաջ վտանգավոր է ընկավ Մանուկյանը նորից, բայց կարողացավ մի փոքր դժվարությամբ վերցնել գնդակը Սուրեն Սարգսյանը, ակտիվացան երկու թիմերն էլ տեսնում ենք, Վիլյարեալն է գրում, Գոյանը անաջով փոխանցում կատարեց, Վիլյարեալի կազմից հիմնական բոլոր խաղացողները այսօր հայտացուցակում են խաղացողներից քանի հոգի բացակայում են Սարշան Սարգսյանի, Վարդգես Իսրայելյանի Խանյան, լավ փոխանցում Բեգոյանի ուղղությամբ, Բեգոյան, վտանգավոր է Մանուկյանն է հարվածում, բարձր էր նորից բարձր է, շատ են հարվածները Վիլյարեալի, սակայն դիպուկ չեն այս պահին, Յավերյան պտտվեց և նախտում Յավերյանի հետ պայքարում Քարյանը արդեն երկրորդ սխալը թույլ տվեց այս խաղում, վտանգավոր է Մանուկյանը հարված և հաշիվը բացված է Կարո Մանուկյան 1-0 Այս սխալից օգտվում է Վիլյարեալը և հաշվի մեջ առաջ է անցնում
10-րդ րոպե Կարո Մանուկյան 1-0 հաշիվը բացված է մեզ մոտ Դարյանի սխալը ի վերջո ճակատագրական եղավ Բենֆիկայի համար Կարո Մանուկյանը հայտնվում է այնտեղում որտեղ պետք է լիներ Առաջին գոլը հեղինակեց այս մրցաշարում բացեց գոլերի հաշիվը Կարո Մանուկյանը Արեյան արվածը փակեցին Արեյանի և նետվում է հակագրոյի Վիլյարեալը բեկ Հովանիսյան շեղը արվածին Հովանիսյանը կայծակնային հակագրով տեսանք Վիլյարեալից այս անգամ էլ տեղերով փոխվել էին Մանուկյանը փոխանցեց Հովանիսյանը արված կատարեց Հովանիսյանը պայլում փոխանցում կատարեց Մանուկյանին գոլային դրվագի ժամանակ Տեսնենք այս գոլից հետո Բենֆիկան աղադաշտում ինչպես վերակայվի և ինչպես մնացած հատվածը կանցկացնի շտապեց այստեղ էլ Գագիկ Սարդարյանը խլում է գնդակը Սարդարյանը Մանուկյան կրակոցը փակեցի Մանուկյանի կրկին Մանուկյան անդրադարձ և Սարգսյանն է տիրում գնդակին տեսնում ենք րոպեներին շատ են սխալները Բենֆիկայի պաշտպանությունում Մանուկյան դա փոխացում նորից Սարդարյանը վրիպում է շատ ակտիվ է առջևում Կարո Մանուկյանը Վիլյարեալը արագ իրենց գնդակին Բեգոյան փայլուն անցում և փոխանցումը չհասավ Մակսին այստեղ հրաշալի սանկման գնաց Հովանիսյան լավ պատխաղարկում Հովանիսյան բարձր է արվածում Ռոման Հովանիսյանը հրաշալի կոմբինացիա տեսանք Վիլյարեալի խաղացողների կողմից մենք շվարությամբ է դուրս գալիս կիսադաշտից Բենֆիկան վերջին րոպեներին Գնդակով է Վիլյարեալը Ուլուխանյան լավ փոխանցում Սարդարյան Մանուկյան և նորից Կարո Մանուկյանը դառնում է գոլհեղինակ 2-0 կրկնապատկում է իր առավելությունը Վիլյարեալը դուբլհեղինակ դարձավ ամենահաս Կարո Մանուկյանը Գագիկ Սարդարյանն էլ հրաշալի փոխանցման հեղինակ է Կարո Մանուկյան 2-0 կրկնապատկում է իր առավելությունը Վիլյարեալը փայլուն նորից գրով կազմակերպեցին նրանք
Բենֆիկան կրկին պաշտպանվում է Հովհաննիսյան հերվից Փորձ Մանուկյան եւ շատ արագ հետրիկ է ձևակերպում Կարո Մանուկյանը 3-0 16 րոպե պահանջվեց Կարո Մանուկյանից եւ հետրիկը կայացած է Մանուկյանի նորից ճիշտ դիրքում, ճիշտ տեղում է հայտնվում Վիլյարեալի արձակվողը այ հիմա իրավիճակում է Բենֆիկան, տեսնում ենք նրանք են փորձում ինչ-որ բան անել, Եգանյան, անգավոր էր Մխիթարյանն է հարվածում, և դադար է պահում խաղի մրցավարը, Ազմիկ Եգանյանը մտածածկին է, շատ արագ առաջին խաղում Չեմպիոնների լիգայի 3 գնդակ արդեն հեղինակեց Կարո Մանուկյանը և հավասարվեց Սևակ Մանուչարյանին Մանուչարյանից խոսեցի խոսեմ, որ այս խմբում Բորուսյան հայտնվել է Բորուսյան և Բայեր Լևերկուզենը շատ բարդ և հետաքրքիր խումբ է ստացվել Բորուսյան արդեն իր Առաջին խաղն անցկացրեց և հաղթեց այնտեղ 5-3 հաշվով Բայերին Այլ տեսնում ենք Վիլյարեալն է հաղթում Բենֆիկային 3-0 հաշվով այս պահին և հիմա վտանգավոր դիրքում ստանդարտ Բենֆիկայի օգտին Ղազարյանն է գնդակը վերցրել, Ղազարյան և Սուրանկյան տակ հարվածեց, հարվածն էլ շեղ էր Ղազարյանի Կամից փոփոխություններ կայացավ Բենֆիկայի կազմում Այրապետյանի գնդակը Այրապետյան Աչեզում լավ նկատեց Մխիթարյանին Հարկեց գնդակը Ղազարյանի և Մխիթարյանը Կողմից Այրապետյան և շատ վտանգավոր էր Վարկյաններ առաջ Այրապետյանը և իր առաջին հարվածը կատարեց արդեն
Սարդարյան, պտտվեց Սարդարյանը, սակայն հեռացված է։ Կին հրաշալի անցավ կիսադաշտը, Վիլյարեալը, Բեգոյան։ Սարդարյան, լավ փոխանցում Հովանիսյանին, Հովանիսյան պրկեց Սարգսյանը, Սարդարյան։ Կին հարվածը լավ չստացվեց Սարդարյանի, ընթացքից հարված հիմա էլ Վիգեն Բեգոյանը կատարեց։ Ստում ենք խնդիրներ ունի Բերխինան էջտեղի հատվածում ավելի շատ շպանվելիս և այս պային այդ կետը խոցելի է երևում է Բեգոյան, Մանուկյան Տեղտեսել էր Սարդարյանին, բայց Սարդարյանը մեկ այլ ուղղությամբ շարժվեց, վերջինս հիմա էլ խախտում է խաղի կանոնները Չին մի քանի րոպեները Չին խաղակեսի հիմնական ժամանակի ավարտին Ռեալը Կարո Մանուկյանի հետքի շնորհիվ Բեգոյան Ավելյանի, սակայն այստեղ էլ սխալվեց Ռոման Հովանեսյանը, Վերապետյան Մխիթարյան, հարկեցին հարվածը Մխիթարյանի, Կախտեց հայկանոները այստեղ Մխիթարյանը, Մանուկյան տեսնում ենք թիկունք է եկել Մանուկյանը, Մանուկյանը հրաշալի տեսավ այնտեղ Սարդարյանին, բայց այս փոխանցումը կարդաց Արամ Այրապետյանը, Հովանիսյան, ակցիաների մեջ առան Հովանիսյանին և ծավոտ հարված է ստանում տեսնում ենք նավարվում է փոխածածկին Կանգնեց Հովանեսյանը, տեսնենք հիմա Վիլյարեալի ստանդարտը, Բեգոյանն է կատարելու, Բեգոյան և քրուշ ստացվեց Բեգոյանի փոխանցումը Կատարակ վերադարձնում է գնդակը, Վիլյարեալը Հովանեսյան հեռվից փոթ Եվ վերջ մրցավարը սուլում է, առաջին կեսն ավարտված է մեզ մոտ Վիլյարեալը Կարո Մանուկյանի 3 գոլերի շնորհիվ 3-0 հաշվով այս պահին հաղթում է Բենֆիկային Ընդմիջում կվերադառնանք մի քանի րոպեից
Բարեկամներ վերադառնանք եւ երկրորդ կեսը մեկնարկած է մեզ մոտ։ Առաջին կեսից հետո Villarreal-ը ստացվում է։ Գալ հելեմ նորերի։ Երեք գնդակ Villarreal-ի կատարման առաջին կեսում խփված 3-ն են Կարո Մանուկյանից, 3-ն են փայլուն գրողների շնորհիվ։ Հիմա տեսնենք երկրորդ հագեստը ինչպես կընթանա եւ առաջին հերթին Բենֆիկան ինչ կառաջարկի այս հագեստում Villarreal-ին։ Կատարակի մամ երիշենք կազմերը և վերադառնանք Villarreal Մասապահարություն Մելքոնյան Սինեմ Ասատպուր Լևոն Ստեփանյան Վլադիմիր Ուղուխանյան Կարո Մանուկյան Գագիկ Սարդանյան և Սարդենյան Եմեգան և Ապեզագյատի պուր Հիմա տեսնում ենք վերջինեսը դարպասն է պաշտպանում Villarreal-ի Բենֆիկա դարպասում է Սուրեն Սարգսյանը Լուքսեն Սարգյանը Ղազարյան Իլիքարյան և Վլադ Մխիթարյան մրցավարն է Գարիկ Բեգյանը Այսքան է պաշտոնական մասով, հիմա տեսնենք Բենֆիկան է անցել գրոյի լավ փոխանցում Մկրտչյանի ուղղությամբ Մկրտչյան լավ խաղարկումներ և ալբաց տեսնենք կլինի Յավարյան արվածեցի վերջո Գանդիպուրը պրկեց այստեղ էլ մրցավարը դադար է վերցնում Մանուկյանն է այլ հայտնվել ծածկին Թանուր առաջին կեսը Villarreal-ի չափազանց Սակայն օգտագործեց հնարավորությունները առաջին կեսի Villarreal-ը ունայն իրացված է Մխիթարյան Մխիթարյանը հրաշալի անցում Մխիթարյան և արվածը շեղ էր Մխիթարյանի Խաղարկումներ և վերջի բայն Ուլուխանյանն է գնդակը հեռացնում մենք հակեսը մի փոքր լավ են մեկնարկել Բենֆիկայի տղաները Մկրտչյան Ին Ուլուխանյանն է հեռացնում գնդակը Ղազարյան նորից Ուլուխանյանը հայտնվեց գնդակի ճանապարհին և այստեղ էլ Հանդիպուրն է զգուշացվում Գանային մատույցներից դուրս ձեռքով խաղաց և վտանգավոր դիրքում Ուգանային Բենֆիկայի օգտին Մխիթարյան սուլում է մրցավարը, հետ փոխանցում Եգանյանի ուղղությամբ և այստեղ էլ Եգանյանն է խախտում աղի կանոնները, շտապեց Սարդարյանն էլ այստեղ, լապար խաղարկում
Մխիթարյան, փոխանցում Տուգանային հրապարակ Գադիպուրը վերցես գնդակ եւ արագ թիմին նետում է գրոյի Հովանիսյան, Մանուկյան արված եւ բարձր է արվածում Գարո Մանուկյանը Կայցակտային ակագրով նորից տեսանք Վիլյարեալի ֆուտբոլիստների կատարման Թամենը երկու փոխանցմամբ հայտնվավ Մանուկյանի մոտ գնդակը հիմա էլ նետվում է առաջ Բենֆիկան Եգանյան Յավերյանի հետ խաղարկեց գցեցին այստեղ էլ Յավերյանին եւ ավելի վտանգավոր դիրքում է վաստակում Տուգանային արված Բենֆիկան Սնում ենք ակտիվացել են երկու թիմերն էլ Սպային ավելի շատ Դակով են Բենֆիկայի ֆուտբոլիստները այստեղ նորից դերին կարդ տեսանք, տեսնենք ով է դերին կարդ ստացել Ձեզ թե խաղի մրցավարն էլ դրվագը դիտելու է Տեսնում ենք խաղի մրցավարը դիտեց դրվագը և փոխեց իր որոշումը 11 մետրանոց է նշանակել Վիլյարեալի դարպասին Խաղթում հենց Տուգանային հրապարակի մեջ էր Ի վերջո, Յագիկ Սարդարյանն է զգուշացվեց խաղթման համար Յավերյանն է վերցրել հենց գնդակը Այս գոլը կարող է շատ բան հիմա փոխել, շատ կարևոր Պահ Բենֆիկայի օգտին տեսնենք Գադիպուրն ընդդեմ Յավերյանին Բոլորը սպասում են մրցավարի սուլիչն էլ լսվեց Յավերյան հարված և հրաշալի գոլի հեղինակ է դառնում Դավիթ Յավերյանը կրճատելով հաշվի տարբերությունը 3-1 Դավիթ Յավերյան 3-1 կրճատեց մի փոքր հաշվի տարբերությունը Բենֆիկան կարողացավ այս հնարավորությունից օգտվել Եվ հիմա տեսնենք Մանուկյան փրկում է Սարգսյանի թիմի խորքից Այլում փոխանցում տեսանք Համբարձումյանի կատարմամբ դեպի Մանուկյանը Այլ Բենֆիկան կարող է պատասխանել ոչ Նորից Ուլուխանյանն է հայտնվում գնդակի ճանապարհին Այսօր մեծ ծավալի աշխատանք է տանում տեսնում ենք Թիկունքում Վլադիմիր Ուլուխանյանը Նորից Ուլուխանյանը խլեց գնդակը Այլ կոպիտ խաղթման գնաց կարծես թե ներողություն Բենֆիկայի խաղացողը տեսնենք երկուսն էլ այստեղ հայտնվել են խոտացածքին Ախվեցին երկու խաղացողներն են միմյանց Շացվեց այս խաղթման համար Լաշ Ղազարյանը Դաթարն ի վերջո ավարտվեց Ուշացվեց Լաշ Ղազարյանը կարտով
Եվ հիմա երկար դադարից հետո կարող է Վիլյարեալը մի փոքր գնդակ պահել։ Լուխանյան լավ փոխանցում Հովանիսյանի ուղղությամբ, Հովանիսյան երվից արված։ Ազանյանն է լավ գործում իմ այլ պաշտպանությունում։ 10 րոպե անցավ երկրորդ կեսից 3-1 օգուտ Վիլյարեալի Հովանիսյան Վիլյարեալն է նորից անցել գրոյի Սարդարյան լավ փոխանցում Մանուկյան արված Սարգսյանն է փրկում իր թիմին երկրորդ փորձով է լավ ելացնում է Սարդարյանը բայց նորից Սարդարյանի արվածը շեղ է Սնում ենք այսօր շատ չեն ու քարվածները Վիլյարեալի եւ նորից վտանգավոր էր Կարո Մանուկյան այս անգամ էլ հարվածեց Նորից թիկունքում սխալ Բենֆիկայի վտանգավոր է Առնաշփոթ էր Բենֆիկայի Պանությունում Վիլյարեալն է նորից անցել գրոյի Ասատպուր Դակերացված է և հիմա կարող է հակագրոյել այստեղ Բենֆիկա Մխիթարյանն աննկատեց Սահակյանին Յավրյան փոխում է գրոյի եզրը Մխիթարյան Բայց գնդակը Եգանյանը Կրչյան երվից արված անդրադարձ և Բրկվում է այստեղ Վիլյարեալը Անդրադարձ եղավ այնտեղ Սահակյանից Ադիպուր Սումյանի հետ հարկեց գնդակը Բանյան Մանուկյան և Խախտում Նա պետք է զգուշանա մի փոքր Հրաչ Ղազարյանը, որովհետև Եղին քարտից կախված է այս պահին Նա խախտեց Մանուկյան Այկանունները Հողություն է տեղ ունեցավ Բենֆիկայի կազմում և հիմա վտանգավոր դիրքում Տուգանային Ով է հարվածելու Ամբարձումյանն է հարվածելու Ամբարձումյան վտանգավոր էր Առաջին փորձը այս դատում Ամբարձումյանի Չերս Այլուն գոլ խպեց Վիլյարեալի պաշտպանը Չի խաղերից մեկում Լավ անցավ հիմա կիսադաշտը Բենֆիկան Եգանյան Եվ հիմա էլ սխալվում է Աշնազարյանը Ուր կրկին Մանուկյանին տեսավ արջևում Հաջորդ պաշտպանվեցին Գայի տղաները Kapsumyan Այն է վաստակում այստեղ Վիլյարեալը
Անկյունայինը Ամբարձումյան Հատված է արված այստեղ էլ Հովանիսյանի արվածը շեղեր Ստում ենք այն ակտիվությունը երկրորդ խաղակեսի սկզբին արեց Բենֆիկայի մոտ Ամերյանի գոլից հետո փոքր նրանք պասիվ են ավելի գործում խաղադաշտում Նապեցյան Գայան հետ խաղարկեց Մխիտարյան Գանյան Թուք փոխանցում և Ամբարձումյանը գնդակը հեռացրեց և հիմա կարող գրել Վիլյարեալը Հովանիսյան ոչինչ չկար այստեղ մաքուր տարավ գնդակի Եգանյանը Ղազարյան Յավերյան կարող արվածել այդպես էլ արեց վրկում է Բարցումյանը և հիմա էլ Ղազարյանն է շեղ արվածում Անուկյան փոխանցում է Սահակյան փոխանցումը կույլ էր Սահակյանը այստեղ էլ ասնում էին անգերոյ Վիլյարեալը Ամբարձումյան նորից որքից փոխանցում այս անգամ մի փոքր թույլ էր Ամբարձումյանի փոխանցումը Մխիթարյան փուք անցավ կոմիստի Ղազարյան փոխում է գրոյ եզրը Ղազարյան և անկյունային արված Ղազարյան փոխանցում Տուգանային հրապարակ Հովանիսյանը հեռացնում գնդակը Սատպոր Մանուկյան գողության փոխանցեց բայց գնդակը Մանուկյանը լավ փոխանցում և Հովանիսյան հարված և փայլուն նորից համագործակցություն տեսանք Ռոման Հովանիսյանից և Կարո Մանուկյանից այս անգամ գոլի հեղինակը Ռոման Հովանիսյանն է Ռոման Հովանիսյան 4-1 կարծես թե ելքը վճռում է Վիլյարեալը և արդեն շատ բարդ կլինի երեք գնդակներ բերելը Սահակյան գրոպա է մնացել շական ժամանակի ավարտին Մանուկյանն էլ 3 գոլերին ավելացրեց
գոլային փոխանցում։ Ամբարձումյան Բարդարյանի հետ է խաղարկում Դարյան կան էին այլ անցել գերոյի նորից անկյունային Արջևը Մեծ նորից գնդակը Վիլյարեալը Սարդարյան ստացավ գնդակը Սարդարյան արված սպայլուն սև նորից Յուրեն Սարգսյանից այսօր տեսնում ենք Սարդարյանի արվածները լավն են, բայց սպային արդյունավետ չի Սարդարյանը այս խաղում Ասադպուր, Ասադպուր! Ով արվածեց Ասադպուրը Սակյան Սել է գրոյի մայլ Բենֆիկան, Յավրյան Յավրյան լավ նկատեց Սայրապետյանին Եգանյան մանր էր խաղարկումը Նորից նետվեց հակագրոյի Վիլյարեալը Կային Հովանիսյանի փոխանցումը այս անգամ ուժեղ էր Մանուկյանի ուղղությամբ Այսօր այս դուոն փայլում է փայլեց խաղադաշտում Սահակյան Ստակեցին հարվածը Դարյանն է այլ սխալվում, Յավրյան Փոխանցումը Խիտարյան տույլ էր փոխանցումը շահանակում է Բենֆիկան գրոել Եգանյան երվից արվածը պակված է Յավրյան Մխիտարյան և կարողանում է ի վերջո Բենֆիկան դառնալ գոլի հեղինակ Լադ Մխիտարյան 4-2 Լադ Մխիտարյան 4-2 Գիկան պայերից հետո Ացավի վերջո Դա կայտնվել Գադիպուրի դարպասում Անկյունային է մայլ վաստակի Վիլյարեալը Անցում Չստացվեց և հակագրովում է Բենֆիկան լավ հնարավորություն Եգանյան Հակեցին արվածի ճանապարհը անկյունային Անկված է անկյունայինը Յավրյան Եգանյան Եվ վերջ մրցավարը սուլում է խաղն ավարտված է Վիլյարեալը հաղթում է 4-2 հաշվով Բենֆիկային շատ հետաքրքիր հանդիպման ականատես եղանք առաջին միավորն է վաստակում խմբային փուլի առաջին խաղում Վիլյարեալը Բենֆիկան էլ կլկնի իր առաջին պարտությունը Չեմպիոնների լիգայում մնացեք մեզ հետ կարճ դադար կվերադառնանք մի քանի րոպեից